մադեզի մեջ կուկա Չորս կոտորակ երեք շենքում բնակվող փոքրիկների համար ծառայում է իբրև խաղահրապարակ։ Այն դարձել է նաև գազանանոց, այստեղ մեծ թվով աղվեսները բնակություն հաստատել։ Բնակիչները ահու սարսափի մեջ են։ Առաջին անգամ գիշատիչ կենդանիների նկատել են շենքում բնակվող փոքրիկները։ Ծնողներին պատմել են, սակայն վերջինները թերահավատորեն են մոտեցել խնդրին։ Երեխեք միշտ կսեն գտեսնեն խաղալու ընթացքում կսեն որ թաղաղվես կամ մենք չենք պատկերացնում որ երեխեքը ճիշտ են նկատել։ Հետո մենք արդեն տեսանք մուտքը մտնելով, բոստանը մտնելով, համենայն դեպս աղվեսը կհամարվի գիշատիչ կենդանի, չի կարելի շանել համեմատել։ Երեխային կել ինքը խաղան, քարով կխփեն ու դրոպեն ինքը հարցակվի երեխեքին կզե։ Բազենգը մենք վախեցանք փախանք։ Երեխեքը կխաղան ստեղ, խնդրեմ դիա ցուցադրեք ու հիմա աղվեսների հետ երեխեք կլեղա պատարտքյանին։ Ամեն մուտքի մեջ 7-ա դուտա, մենակ ես մեր մուտքի մեջ 8-ա մանդր երեխա կա։ Սևը շեկն ու մոխրագույնն արդեն 2 ամիս այստեղ են բնակություն հաստատել։ Բնակիչների պնդմամբ կենդանիների թիվը գնալով աճում է, կասկածներ կամ որ աղվեսները ձագեր են ունեցել։ Քանի մանկամ անընդադիր դեպի տեսան քամոզ բանկ աղվեսը ու հիմի մեկը տարավ, երկուսը տարավ, իրեք արդեն խմպակային, ծակեն անեց, ծակեն էլ են արդեն մեծը ձեր։ Եթե իրանք իրանց հարմարեղնի դուրս գալու, իրանք դուրս կգան, խո, մեզի չեն նա, այդե մենք ստեղենք, ես կողնենք, ես կողմը չենք, իրանց եպ հարմարե, մարդիկ վեշը, մարդը ուտելու կարիք ունի, անասուն է ուտելու կարիք ունի, չէ, հետո էլ որ ինքը չսնված, ստիված երեխեքի վրա պետք է հարձակվի։ Աղվեսներն այնքան են հիմնավորվել տարածքում, որ ազատ մուտք ու ելք են կատարում շենքերի մուտքեր, բարձրանում են աստիճաններով ու իրենց զգում ինչպես տանը, մարդիկ սարսափահար են տնից դուրս գալիս։ Այսօր 3 հատ, բայց բազմազենքը, շեգը կա, սերին կա, կզգացվի որ թեկուզ իրար է դե չտեսին, կզգացվի որ շատ են իրանք։ Այսօր 3 հատ մենք տեսանք։ 2 հատ որ ես լրիվ տեսել եմ, բաշտի մեջ են նստած, մարդիկ անգշներն է խշտկցրած, հետ չեն է վախենա մեզն են։ Առավոտ էլ էլ տեսանք, որ 2 աղվեսը ոչ կվախենան, մենք կվախենանք իրանցից, իրանք ոչ կվախենան, ոչ կպախնին։ Հենց էտ ձևի ազատ պատեզի մեջ 2 մուտք կեն են, համեն առավոտ պատեզի մեջ աղվեսի կեղտ կմաքրենք։ Շատ է եղեր դու։
դուրս է մեկ է, աղվեսը դեմս է էլ է։ Հեկուս մեկ էլ որեք ալերը կուկան մեզ կուդեն։ Չեն կրնալու ստամբուդ դորու պանապայդ ես դա այրգունը վախենարուս պագինք են նորգը կնենք, ինչ ենենք, ինչ է կալի է, տող կոնեք ան էշ ենք երեք հանդեն է սանդեր պանելերը, մի որ մեր եղեքի կլխին կգնի, մեր կլխին կգնի։ Կրիսները կիջեր համել աղվեսները երեքիք վախից ինչ, ինչ պտերնի։ Սավիմ տերեղնի յանի երգր աշարժից վրդան հմել աղվեսներից վախինը։ Բնակիչները հայտնվել են անելանելի դրության մեջ, նրանք պահանջում են հարցին լուծում տալ։ Խնդրի մասին տեղյակ է պահվել Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարությանը։ Պատասխանատուները խոստացան հետամուտ լինելու հնարավորինս առաջ ժամկետներում քայլեր ձեռնարկել օրենքի սահմանում ընդունված կարգով աղվեսներին տարածքից հեռացնելու համար։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր։